իր նայի հետ ինչ հարաբերություններն եք։ Առաջի մարդը, ում հետ ես ծանոթացել եմ, Իրինան էր։ Եղել են հարաբերություններ, որտեղ եղել են զգացմունքներ։ Շատ կարևոր էր Գևորգի արձագանքը։ Ինքը ամեն ձև փորձում էր նենց անել, որ ինձ մեջ այդ խանդը չարթնանա։ Ես ինքնագլուխ ոչինչ չեմ արել։ 10 տարի է ինչ կապ չունեմ հայրիկիս հետ։ Մնում է ինչ-որ հոգու մոտ պրոբլեմ, որը որ դու փորձում ես լրացնել, բայց չի ստացվում այդքան։ Ներել ես իրեն։ Եթե հոգում ես ներած լինեի, այս էմոցիաները չէր լինի։ Բայց փորձում եմ հասկանալ, ես միշտ մտածում եմ, ես էլ կարամ տենց մայր լինել։ Փոքրուց երազել էի ապրել Հայաստանում, ես ինձ այնտեղ օտար էի զգում, չուզենալով էի գնում դպրոց։ Խոսքը մոտ 700 000 դրամի մասին է։ Ռուսաստանում ինչպես էիր գում արվաստակում։ Բիզնեսը գործում է Մոսկվայում, ամեն օր լինձաներով եմ և նոր եմ սկսել գնահատել և սիրել իմ աչքերի գույնը։ Ես հենց չէի հոգնի։ Լուքընթվեսում այսօր երիտասարդ դերասանուհի Քրիստինա Հովանիսյանն է, որին շատ է ճանաչեցիք որպես երգիչ Գևորգ Մկրտչյանի ընկերուհի։ Ողջույն, Քրիստինա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ, դու։ Լավ, շնորհակալ եմ։ Քրիստինա, ես էլ քեզ ներկայացնելիս միանգամից հիշատակեցի Գևորգի ընկերուհի լինելու փաստը, ու այս առումով շատերը քեզ ճանաչեցին ոչ թե որպես դերասանուհի, որը նաև Գևորգի ընկերուհին է, այլ որպես Գևորգի ընկերուհի, որը սկսեց նկարահանվել նախագծերում։ Ինչ է դա քեզ համար նշանակում։ Դե, քանի որ ես իմ քայլերը սկսել եմ հենց Գևորգի հետ, և ես ինձ այդքան էլ չեմ նայում որպես դերասանուհի, այլ ես ինքս էլ ինձ ընկալում եմ առաջնային որպես Գևորգի ընկերուհի, որովհետև ինձ հենց տենց են մարդիկ ճանաչել, իսկ սկզբանե դրա համար ինձ համար նորմալ է։ Դա ժամանակի ընթացքում արդեն ուրիշ ձև կընկալվի։ Դու և Գևորգի ի սկզբանե որոշեցիք, որ եթե նախագծերում ներկայանաս, դա պետք է լինի համատեղ։ Ինչով է դա պայմանավորված։ Դա Գևորգի սկզբունքն էր, քանի որ ես դերասանուհի չեմ, և ի սկզբանե ինքը ինձ նայել է որպես իմ մասնակցության ֆիլոլոգ։ Ես իր ոլորտը կիսելու համար, ասենց ասած, որոշել ենք, որ միասին ենք որոշել, որ եթե ինչ-որ նախագծում ենք, ապա միասին։ Որովհետև ինքը քեզ մասնագիտորեն օգնում է, թե պարզապես չի ցանկանում իրենից առանձին որևէ տեղ տեսնել։ Իսկ թե երկուսը մեկում։ Իսկ դու դերասանական ասպարեզում քո գործունեությունը այսպես ավելի լայն ծավալելու ցանկություն ունես, որովհետև որքան գիտեմ, ի սկզբանե այդպես հատուկ մտադրված չէր դերասանուհի դառնալ։ Հա, ի սկզբանե ես միտք չեմ ունեցել դերասանուհի դառնալու, դա եղել է շատ հենց միամիտ, որովհետև ես ստացել եմ առաջարկը, որից չհրաժարվեցի և որոշեցի ինձ այս ոլորտում էլ փորձել։ Ինձ թվում է, եթե ապագայում լինի լավ առաջարկներ, ինչու ոչ, կշարունակենք։ Դու ըստ էության ունես և մասնագիտական փորձի և կրթության պակաս, սակայն հենց այս պահին նկարահանվում ես նախագծում, որը առաջատար դիրքեր ունի ռեյտինգի իմաստով։ Դա քեզ խանգարում է ու պատասխանատվություն ունես լսարանի առաջ, թեկուզ մասնագիտական հմտություններդ խորացնելու, որպեսզի կարողանաս ավելի լավ ներկայանալ։ Անշուշտ ես զգում եմ պատասխանատվություն, մանավանդ երբ դա քո առաջի պրոյեկտն է և դու հանդիսանում ես որպես դերասանուհի, ով չունի այդ փորձը և կրթությունը, բայց ինձ շատ-շատ են օգնում նկարանող խումբը, նաև այն դերասանները, ում հետ ես նկարվում եմ, որովհետև երբ ինչ-որ մի տեսարան է գալիս, ես այլ ձև եմ տեսնում, բայց ուրիշ բան պետք է ցույց տամ, և մեր տիկին Այդան, որը որ աղջիկներին միշտ օգնում է իր խորհուրդներով, և նա ունի շատ մեծ փորձ, մեզ շատ է ուղղորդում։ Եվ դա ինձ շատ-շատ է օգնում։ Մասնագիտական կրթություն ստանալու կամ գոնե վերապատրաստում անելու մտադրություն ունես, թե ոչ։ Այո, մասնագիտական կրթություն ստանալու մտադրություն կա, բայց երբ ոնց դեռ չենք որոշել։ Հիմա քո նպատակները կապվում են այս ոլորտի հետ, թե զուգահեռ այլ պլաններ ունես։ Դե, քանի որ ես զուգահեռ սովորում Սլավյանսկի համալսարանում, ֆիլոլոգիա բաժին 4-րդ կուրս, ես միշտ իմ հույսերը կապել եի հենց այդ մասնագիտության հետ։ Միշտ ինձ պատկերացրել էի որպես դասախոս, բայց արդեն իմ պլաները փոխվել են և ավելի շատ ես ինձ տեսնում այս ոլորտում։
Բանասիրական ոլորտ գնացելիր փաստորեն դասախոս դառնալու համար։ Դե մտածում եմ նաև կարելի է ինչու ոչ, որովհետև անկեղծ ասած, երբ որ ես տեսնում եմ իմ դասախոսներին, ես իրենցով ոգեշնչվում եի։ Ինձ համար շատ կարևոր է ունենալ մարդ, ով ինձ կոգեշնչի։ Դասախոսական աշխատանք իրենից շատ մեծ պատասխանատվություն է ենթադրում ու գիտելիքների նաև շատ մեծ բազա, որովհետև կարող եմ արդեն նույնիսկ խելացի լինել, բայց դասախոս լինելու համար դա բավարար չէ։ Ըստ քեզ դու քո տեսակով եւ պատրաստվածությամբ կարող ես որպես դասախոս լինել։ Ինձ թվում է, որ ժամանակի ընթացքում ես կկարողանայի այնքան գիտելիքները զարգացնել, որ կլինեի դասախոս։ Դու այն աղջիկներից ես, որոնք այսպես շատ մեծ մասնագիտական երազանքներ ունեն, թե մասնագիտությունը քեզ համար կյանքում ինչ-որ առումով երկրորդական էր։ Դպրոցն ավարտեցիր, հաջորդ քայլը համալսարան ընդունվելն է, հետո գուցե ինչ-որ աշխատանք լինի, այսինքն քեզ համար մասնագիտական ճանապարհը այդ պարտադիրների շարունակությունն էր, թե դու նպատակի հետևից էիր գնում։ Մինչ Գևորգին հանդիպել ես, դա գծատա երևի 3-րդ կուրսի վերջն էր։ Ես առավոտվանից մինչև գիշեր ուշ դասեր էի անում, ես ունեի նպատակ, սենց որ պետք է ավարտեմ, պետք է լինեմ դասախոս, ինձ մոտ տենց էր պլանավորված, բայց ոնց տեսնում ենք կյանքը անակնկալներով լի է եւ դու Գևորգի տեսահոլովակում նկարահանվեցիր, հետո սկսվեցին ձեր հարաբերությունը, թե այսպես զուգահեռ ամեն ինչ սկսվեց։ Ի սկզբանե Գևորգը ինձ գրել է հենց տեսահոլովակում նկարվելու համար, եւ դա էլ էր ինձ համար շատ մեծ պատասխանատվություն, եւ ես գրեցի Գևորգին, որ ես չունեմ ոչ մի փորձ, ու ինձ համար սա առաջի քայլերն է լինելու, եւ մենք որոշեցինք օր ժամ, երբ պետք է հանդիպենք, որ քննարկենք այս տեսահոլովակի հետ կապված ամեն ինչ։ Քննարկելուց հետո Գևորգը շատ շուտ կազմակերպեց տեսահոլովակի նկարահանումները, եւ ես հետո եմ պարզել իր ինտերվյուներից, որ ինքը ինձ հետ հանդիպելուց չուներ ոչ մի պլան, ինքը գծված ոչինչ չուներ հստակ տեսահոլովակի հետ կապված։ Դա ուղղակի եղել է ինչ-որ պատրվակ ինձ ճանաչելու, որովհետև ես ոչ մի ձև չէի համաձայնվում իրեն տեսնելու։ Ինձ ինձ մի տեսակ մի կողմից ամաչում էի, մի կողմից մտածում էի լավ տեսնեմ ինչ անեմ, ու քանի որ գործնական էր ամեն ինչ, ես ավելի ինձ հստակ գնացի եւ սկսվեց ամեն ինչ հենց գործնականից։ Ես մտադրություն չունեի էլի, որ կարողա ասենց ինչ-որ շարունակություն ունենա։ Այսինքն մինչև այդ դուք արդեն ծանոթացել էիք, ունեիք շփում, բայց չէիր հանդիպում տեսահոլովակի առաջարկարեց։ Հա, հենց դա, մենք ծանոթացել ենք Instagram-ով, ինքը ինձ Instagram-ով էր գրել, իմ story-ն էր պատասխանել։ Դե ես ոնց են աղջիկները բացում են, տեսնում են, ժպտում են, փակում են։ Այդ էնց ինձ մոտ էր։ Մի ամիս անց, երբ որ ինքը ինձ գրում է արդեն տեսահոլովակի հետ կապված, այդ ժամանակ եմ պատասխանում եւ այդ ժամանակվանից համար շփումը սկսվում։ Արդեն տեսահոլովակի նկարահանման ընթացքում ձևավորվեց հարաբերությունները։ Չէ, այդ ժամանակ էլ դեռ չեմ ասի, որ հարաբերությունները ձևավորվեցին, որովհետեւ ես Գևորգին ընկալում էի որպես ավելի շատ ընկեր եւ գործընկեր։ Ես հետո եմ բարձել ընկերներից, որ այդ ժամանակ ինքը արդեն մտածում էր ոնց անի, որ ցենց կոպիտ ասած իմ սիրտը շահի, որովհետև ինքը արդեն մի աչքերով էր ինձ նայում, ես իրան ուրիշ ձև որպես ընկեր։ Հետո ամիսներ անց արդեն մենք որպես զույգ ձևավորվեցինք։ Երբ էր նկարահանումները եւ երբ արդեն ձևավորվեցին հարաբերությունները։ Նկարահանումները հունվարի սկիզբը էր, հստակոր չեմ կարող ասել, իսկ որպես զույգ մենք արդեն փետրվարի 14-16։ Հունվարին հենց Գևորգը ինձ մոտ հյուր էր։ Դու հավանաբար տեսել ես այդ հարցազրույցը։ Ես եւ Գևորգը խոսում էինք նաեւ իր նախկին հարաբերությունների մասին դերասանուհի Նայվազյանի հետ։ Այդ հարցազրույցը շատերի մեջ տպավորվեց իր հուզական կողմով, հա։ Դու այդ հարցազրույցը դիտելիս ինձ զգացիր։ Այդ ժամանակ, երբ որ ես դիտել եմ այդ հարցազրույցը, մենք նոր ենք սկսում շփվել, եւ Գևորգը հիշում առաջի անգամ, երբ մենք հանդիպել ենք, եթե չեմ սխալվում, հենց ձեր հարցազրույցից հետո էր։ Տեսնում եք, Լուքնֆեսը ինչ դրական է ազդում, այստեղ հուզական հարցազրույցը տվեց, հաջորդ պահին հանդիպեց իր նոր սիրուն։ Այդ անկեղծ ասեմ, այդ էդիտները, որ գալիս էին, ես էլ էի խոսում։ Որովհետեւ, երբ տեսնում ես, որ մարդիկ անկեղծ են կիսվում եւ խոսում են, դա
չի կարող չանադառնալ։ Հանրային մարդկանց դեպքում մի փոքր բարդ է, հա, որովհետև նույնիսկ երբ հարաբերություններն ավարտվում են, լսարանը շարունակում է հոլովակներ տարածել։ Ըստ էության, այն շրջանում, երբ որ ձեր հարաբերությունները ձևավորվում էին, շատ ակտիվ էր նաև Իրինայի և Գևորգի մասնակցությամբ հոլովակների տարածումը, որովհետև համընկավ հենց հարցազրույցի հետ, դու երևույթի հանդեպ խանդ ունեիր արդեն այն ժամանակ, երբ որ ձեր հարաբերությունները ձևավորվում էին։ Ամեն դեպքում եղել են հարաբերություններ, որտեղ եղել են զգացմունքներ, և ինձ համար դա նորմալ է, որ ասեմ, տենց խանդ է եղել, չէ, որովհետև ինձ համար շատ կարևոր էր Գևորգի արձագանքը, և ինքը ամեն ձև փորձում էր նենց աներ, որ ինձ մեջ այդ խանդը չարթնանա, և դա ինձ շատ ոգևորում էր, շատ կարևոր էր, թե Գևորգը ինձ ոնց է վերաբերվում հենց այդ էտապում։ Իսկ հետաքրքիր է, Իրինայի հետ ծանոթանալու առիթ ունեցել ես, թե ոչ, ու իր հետ ինչ հարաբերություններ ունեք։ Այո, մենք ծանոթացել ենք դերասանուհի Հասմիկի հարսանիքին, հենց ամեն առաջի մարդը, ում հետ ես ծանոթացել եմ, Իրինան էր։ Ասեմ, որ մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք, որովհետև ես չեմ հանդիսացել պատճառ, որ այդ մարդիկ բաժանվեն, և եթե չեմ սխալվում, իրենց հարաբերությունները ավարտվել են մի տարի հետո, նոր ես արդեն Գևորգի կյանքում հայտնվել եմ։ Ծանոթությունը շատ դրական էր, մենք ասում խոսում ծիծաղում, այդ տենց ինչ-որ հարաբերություններ իմ ու Իրինայի մեջ, և մենք որ տեսնում ենք, լինում են առիթներ, երբ որ մենք նույն տեղում են գտնվում, շատ սովորական։ Գևորգի և Իրինայի հարաբերությունները ընկերական դաշտում շարունակվում էին, ու հենց այդ էտապում Գևորգը մտածում էր նաև նոր տեսահոլովակ նկարահանել, որտեղ կնկարահանվեր Իրինան։ Բայց այդ ծրագրերը կարծես թե չեղարկվեցին քո հայտնվելուց հետո, հետաքրքիր է, այ դրան դու խանդով կվերաբերվեր, թե այդ ամեն ինչին էլ հանգիստ ես վերաբերվում, հաշվի առնելով, թե իրական կյանքում Գևորգը քեզ ինչպես է վերաբերվում։ Չէ, իրական կյանքում ամեն ինչ այլ է, երբ դու տեսնում ես, որ մարդիկ իսկապես մնացել են ընկերներ, երբ դու տեսնում ես, որ զգացմունքներ չկան, չէ, ոչ մի խանդ չկա։ Մի խոսքով, տեսահոլովակի չկանալու հարցում դու որևէ ասացի։ Չէ, ես ոչ մի կապ չունեմ։ Դա կարող է եւ լինի կամ չլինի, դա արդեն Գևորգից է կապված։ Հիմա ձեր հարաբերություններն են անընդհատ սոցիալական մեդիայում, ու ըստ էության այնինչ որ անձնական է, դուք շատ հանրային եք, հա, պահում, լսարանը ձեզ անընդհատ միասին է տեսնում, ամենտեղ միասին է տեսնում, ձեր համատեղ առօրյային է շատ ծանոթ, մի կողմից դա նպաստում է, որպեսզի դուք ունենաք օրինակ գովազդային առաջարկներ, և ձեզ սկսել են շատ համատեղ առաջարկներ անել, մյուս կողմից դուք այն, ինչ որ ձեր դաշտում պետք է լինի, ապրում եք բոլորի հետ, դժվար չի ես իմաստով։ Դե քանի որ մեր զույգը շատ է սիրվել մարդկանց կողմից, դաժա հենց ասեմ, որ շրջան է եղել, երբ ես ու Գևորգս թորիներ միասին չէինք անում, ու անընդհատ գրում էին, ինձ գրում էին, Գևորգ, ուր է, ինչի եք բաժանվել եք, կրվել եք, ինչ եղել, ու Գևորգին գրում էին, ուրա Քրիստինան, ինչի միասին չեք տեղադրում հոլովակներ, սթորիներ, և մենք հասկացանք, որ որպես զույգ մենք շատ սիրված ենք և սպասված, մեր հոլովակները մարդիկ սպասում են։ Բալա, որ վիճում եք, ինչ եք անում։ Անկեղծ ասած, մենք գրեթե չենք վիճում, ինձ համար դա շատ տարօրինակ է, քանի որ հեսա կլինի մի տարի, ինչ մենք շփվում ենք, մենք գրեթե չենք վիճում։ Դու ես առումով ավելի հարմարվող ես քո տեսակով, դրա համար չեք վիճում, թե… Եթե լինում է խնդիր, մենք միշտ խոսում ենք, եթե լինում է ինչ-որ խնդիր, երբ որ մենք, ես նայում եմ մի ձև, ինքը ուրիշ ձև, մենք միշտ խոսում ենք իրար հետ, և փորձում ենք ընդհանուր հայտարարի գալ։ Քրիստինա, դու մի փոքր դժվարությամբ ես արտահայտվում հայերենով, այսպես ամեն ինչ գործադրում ես, որպեսզի հանկարծ սխալ բառ օգտագործես, բայց կրթությունդ ռուսական է, դու ծնվել և մեծացել ես Ռուսաստանում, 16 տարեկանում նոր տեղափոխվել ես Հայաստան, քեզ համար այդ տեղափոխությունը ինչ էր նշանակում։ Ես փոքրուց երազել էի ապրել Հայաստանում, բայց քանի որ իմ ընտանիքը Մոսկվայում էր ապրում, ես չունեի հնարավորություն տեղափոխվելու, և միշտ որ տեսնում էի այն ջերմությունը, որը որ տիրում է Հայաստանում, հարաբերությունների իր նկատմամբ միշտ ցենց ինչ-որ բարի նախանձով են այն, որովհետև ռուսների մեջ դա չկա, ես ինձ այնտեղ հոտար էի զգում, ոնց որ ես ինքս ինձ չէի գտնում այնտեղ, ու տեղափոխվել Հայաստան հենց իմ միտքն ա եղել, դրա համար ինձ համար, որ ասեմ, բարդ էր, այդքան էլ չէ, բարձությունները հենց լեզվի հետ էր։ Ինչու էր քեզ այնտեղ օտար զգում։ Երբ տանը ջերմություն ես ստանում ու դուրս ես գալիս պատերից այն կողմ, ու այդ, չգիտեմ, այդ վերաբերմունքը, որ
միևնույնն է դու ուրիշ ես, դու չուժայ ես հենց ասել իրենց մեջ, դրա համար ես ինձ չեմ կարող, ես չեմ հարմարվում դրան։ Դու ինչ-որ առումով մեկուսացած էիր, ընկերներ ձեռք բերելու խնդիր ունեիր շրջապատում, դպրոցում, թե ընկերներ ունեիր, բայց քեզ օտար էիր զգում։ Դպրոցական ժամանակում ես մի ընկերուհի եմ ունեցել, ու փորձում էի առհասարակ ոչ մեկի հետ չժպվել, որովհետև այդ շփումը, որը որ իրանց մեջ է, ինձ դուր չի գալիս։ Ինձ համար շատ կարևոր է ջերմություն ու հավատարիմ լինելը, երբ որ դու ընկերություն ես անում և դիմացի մարդ վրա վստահ ես, իսկ իմ այդ շրջապատի մեջ չկա այնտենց մարդիկ, ում ես կարողանայի վստահել, ում հետ ես կարող էի այնտենց ընկերություն անել, և մի աղջկա է գտել, ում հետ մենք ունենք նույն արժեքները, նույն պատկերացումը։ Իրենց կողմից վատ վերաբերմունքի էիր արժանանում, թե ուղղակի իրար չէիք նկատում և վերջ։ Երևի թե ավելի շուտ իրար չէինք նկատում, այսինքն ես գալիս էի դպրոց, իմ դասերն էր, հետ էի գնում տուն, դպրոց, տուն, այդպես է եղել իմ կյանքը այնտեղ։ Երբ եկար Երևան, արդեն սկսեցիր քեզ լիարժեք զգալ միջավայրում։ Երևանում, այո, ես անգամ որ գալիս էի ամառները հանգստանալու, անծանոթ մարդկանցից կարողանում էի ջերմություն ստանալ, ինձ համար ոնց ասեցի շատ դա կարևոր է, և այդ ջերմությունը չկա էլի ռուսների մեջ, ես չկարողացա հարմարվել։ Ինչպես ընտանիքիդ համոզեցիր, որ տեղափոխվեք Հայաստան, որովհետև եթե այդքան տարի այնտեղ եք ապրել, ենթադրվում է, որ աշխատանք, հիմքեր, ամեն ինչ այնտեղ էր։ Ընտանիքը միշտ իմ կողքին է եղել, և այս հարցում էլ ինքը իմ կողքին եղավ, իմ մաման ու պապան բաժանված են, և մայրիկս հասկացավ, որ ես իմ տեղը չեմ գտնում այդտեղ, և ես ինձ լավ եմ զգում ավելի իմ Հայաստանում, դրա համար մենք տեղափոխվեցինք մայրիկիս հետ Հայաստան։ Սկզնական էտապում արդեն գալ էստեղ աշխատանք և այլն, հեշտ էր այդ էտապը։ Մայրիկիս համար այդքան էլ չէ, բայց երբ որ ինքը տեսնում է, որ իր երեխան էստեղ իրեն լավ ազգում, ձեռք բերում է ընկերներ ուսում, իմ հետաքրքրությունները Հայաստանում ավելի են, քան այնտեղ։ Ես անկեղծ ասած, անգամ ուսումի հետ կապված չուզենալով էի գնում դպրոց, որովհետև էլի որ քեզ մի քիչ օտար է զգում, չես ուզում ոչինչ անել։ Իսկ այստեղ, երբ որ դու լինում ես կենտրոնի շուրջ, երբ որ դու շփվում ես մարդկանց հետ, ավելի հաճույքով ես ամեն ինչ անում։ Դու մայրիկի հետ ես ապրում, հայրիկի հետ կապ ունես։ 10 տարի է, ինչ կապ չունեմ հայրիկիս հետ։ Ինչպես համակերպվեցիր իր բացակայության հետ։ Որ ասեմ, հեշտ չէ, զուտ կլինի, որովհետև կներեք։ Միշտ հոգում մնում այդ պրոբելը, որը մնում այն չոր հոգում մոտ պրոբել, որը որ դու փորձում ես լրացնել, բայց չի ստացվում այդքան։ Եթե դեմ չես, ես թեմայով մի հարց էլ տամ, եթե վերջին 10 տարում իրար հետ կապ չեք ունեցել, նշանակում է, որ մինչև 12 տարեկան ինքը քո կյանքում եղել է, և երբ ուղղակի որոշում է գնալ և խզել հարաբերությունները նաև երեխայի հետ, դա լրիվ ուրիշ թեմա է, հա, մի բան է, երբ որ ծնողները դա իրար չեն հասկանում և դա իրենց խնդիրն է, մի ուրիշ բան է, երբ այդ ամեն ինչը անդրադառնում է նաև քեզ վրա, ներել ես իրեն։ Երևի եթե հոգումս ներած լինեի, այս էմոցիաները չէր լինի, բայց փորձում եմ հասկանալ, ես միշտ փորձում եմ մարդկանց հասկանալ, չգիտեմ ինչ եմ տենց անում, բայց երևի ինքս ինձ հանգստացնելու համար։ Կուզեիր հանդիպել իրեն հիմա։ Մի կողմից այնքան հարցեր կան, որ ամեն մնան պատասխան, իսկ մյուս կողմից վախ կա, որ չգիտես, եթե հանդիպես, ինչ կլինի։ Հայրը նաև թիկունք է, որը հետագայում արդեն քո կողակցի միջոցով լրացվում է։ Իհարկե շատ տարբեր են, հա, հարաբերությունները հայրիկի հետ, հարաբերությունները սիրելի մարդու հետ, բայց երբ Գևորգը քո կյանքում հայտնվեց ու ամեն հարցում քեզ թիկունք դարձավ, ինչքանով քեզ ավելի ամրապնդված սկսեցիր զգալ։ Ես ինձ ավելի սկսեցի վստահ զգալ, և
Ինձ համար այդ թիկունքը շատ կարևոր է, որովհետև ես միշտ փնտրել եմ այդ թիկունքը ու միշտ ասել եմ, որ իմ կողակիցը պետք է լինի նաև նենց, որ ես հենց այդ աչքերով իրեն նայեմ։ Ճիշտ է, ես բացակայություն ունեմ հայրիկի, բայց նաև ես տեսել եմ, թե իմ պապին, իմ քերին ոնց են փորձել միշտ այդ բացը լրացնել, եւ իրենց համար էլ դա դժվար եղել, ես հիմա եմ նոր հասկանում, որ ինչքան դժվար է դու լինես համ պապիկ, համ հայր, որովհետև յուրաքանչյուր մարդ իր տեղն ունի հոգում, եւ ես հիմա տեսնում եմ, թե ինչքան բարդ է նաեւ Գևորգին։ Շատ անգամներ, երբ ինչ-որ հարց է լինում, ես Գևորգին ասում եմ, Գև, հիմա որպես պապա, դու ինչ ինձ խորհուրդ կտաս, ոնց ես անեմ, ու ինքը ինձ որպես արդեն երևի սենց ավելի հասուն մարդ, ասում է, դե կարանք սենց-սենց անենք, ու ես իրեն նաեւ այդ աչքերով եմ նայում։ Դա հարաբերությունները ավելի շատ բարդացնում է, թե հակառակը, որովհետև երբ իրեն նաև այդ աչքերով ես նայում, հաճախ վեճերից խուսափում եք նաև այդ առումով, որ իրեն նայում ես որպես հասուն մարդ, որպես թիկունք, որպես ինչպես դու նշեցիր հայր, ու երբ ինքը ինչ-որ մի բան ասում է, որոշում ես, որ չէ, երևի ինքը ավելի ճիշտ է, քան ես։ Չէ, ինձ դա հակառակը ավելի օգնում, որովհետև ես միշտ այն մարդնով իմ կողքին պետք է լինի, ես մտածում եմ, որ հենց տենց պիտի լինի։ Գևորգը քո առաջին սերն էր։ Կարելի ասել, որ այո։ Եղել են ինչ-որ մանկական սեր, տենց այդ պիրուդը, բայց նենց, որ ես զգամ, որ ես իսկապես սիրում եմ այս մարդուն և ամեն ինչի պատրաստ եմ, այո։ Գևորգի հետ սոցցանցերում շատ հաճախ ցույց եք տալիս նաև ինքը քեզ ինչ նվիրեց, ու դա երբեմն մարդկանց կողմից ընկալվում է որպես ցուցամոլություն։ Դու ինչ կարծիք ունես այս մասին։ Ցուցադրական ոչինչ չկա, եւ ես ինքս չեմ սիրում այն մարդկանց, ովքեր հենց ինչ-որ բան անում են ցույց տալու համար, եւ մենք սկսել ենք հանվազացնել, այդքան էլ ամեն ինչ ցույց չենք տալիս։ Բայց ինչ որ ձեզ տալիս նվերները հրապարակելը։ Դա կարող է լինել ինչ-որ ռեակցիա, օրինակ, երբ որ նկարում ես, քանի որ մենք գրեթե ամեն օր կիսվում ենք մարդկանց հետ, թե մենք ինչ ենք անում, ուր ենք գնում, և երբ այդ օրը ինչ-որ նվերներ էր լինում, դա էինք կիսվում։ Քեզ համար կարևոր է իրենից շատ նվերներ ստանալը։ Չէ, ինձ համար նվերներ ստանալը այդքան էլ կարևոր չի, կարևորը հենց վերաբերմունք նամարդու, որովհետև մարդ կարող է քեզ լիքը-լիքը նվերներ տա, բայց այդ ծերն ու ջերմությունը քեզ չտա, ինչ-որ որ ներսում է։ Ինքը միշտ փորձում է նենց անել, որ ինձ համար մաքսիմալի կոմֆորտ ու լավ լինի, և ես դա շատ եմ կարևորում։ Նկարահանումները արևոտվա 10-ից մինչև երեկոյան 12-ս, անգամ գիշերվա 1-2-ն են տևում, և այն, որ ինքը միշտ ասում է, սոված ես, սոված չես, հաց բերեմ, քեզ այն ինչ-որ մի փոքրիկ օրինակ, որտեղ որ ինքը պրիվլյացիանում իրա հակատարությունը։ Դու արտակնապես այսպես շատ նուրբ սիրունիկ աղջիկ ես, ու նաև քո խոսքի մեջ ժեստերը ընդհանուր առմամբ շատ նուրբ ես, բայց նույնիսկ մարդիկ, որոնք իրենք բնատուր շատ սիրուն են, անթաց սկսում են մրցավազքի մեջ մտնել, ինչ որ մի բան փոխել, ինչ որ մի բանից դժգոհություն ունենալ, ինչ որ մի բանից կոմպլեքսավորվել, երբեմն այսպես կողքից նայում ես, ասում ես, լավ, դու ինչից պետք է դժգոհ լինես, բայց միևնույն է, հա, ամեն մարդ ինքն իր հանդեպ ինչ որ պահանջներ է ունենում, հասկանալի կամ անհասկանալի։ Հետաքրքիր է, այս առումով դու քեզանից գոհ ես, թե այդ կոմպլեքսները, որ բնորոշ են աղջկան, քեզ էլ չեն շրջանցում։ Ինձ համար մաքսիմալի փոփոխությունը դա մազի գույնն է, բացից մուք եմ տատանվում, զուտ դա է, թե չէ, որ ասեմ, ինչ-որ բան եմ ուզում փոխել, չէ, ես ինձ սիրում եմ այսպես։ Միշտ սիրել ես քեզ այսպիսին, թե ժամանակի հետ սովորեցիր ինքդ քեզ սիրել։ Ժամանակի հետ, որովհետև երբ որ լինում ես շրջանը պիրիխոտնի աղջիկների մոտ, միշտ ինչ-որ բանից դժգոհում ես, որ սա սենց պիտի լիներ, կուզենայի, չգիտեմ, ուրիշ արտաքին ունենայի, և դա ինձ չի շրջանցել, բայց ես հիմա ինձ հետ շատ համերաշխ եմ։ Իմ մաման կուրնոս է, Եվ նայում եմ մամայս, ասում եմ, մամ, ինչի քո նման չի էլի, սենց կուռնոսիկ, բայց հետո ես հասկացա, որ ես իմ արտաքինը շատ եմ սիրում։ Հիմա ես շատ եմ սիրում իմ քիթիկը։ Մազայդ գույնից բացի լինզաներով մի փոքր փոխել ես նաև աչքերիդ գույնը, դա ինչու այդպես որոշեցիր։ Դա ինչ-որ կերպարային երևի ավելի շուտ փոփոխություն էր, իսկ հիմա, քանի որ ես սերիալում եմ նկարահանվում, ես ամեն օր լինզաներով եմ, և նոր եմ սկսել գնահատել և սիրել իմ աչքերի գույնը, բայց արդեն չեմ կարող առանց լինզաների, որտեվ սովորել եմ ինձ այսպիսին։ Այսինքն կերպարից հետո էլ չես հրաժարվի լինզաների այս գույնից, թե հնարավոր է կերպարից հետո վերադառնաս քո աչքերի բնական գույնին։ Ինձ թվում է, ես կվերադառնամ իմ աչքերի գույնին, պարզապես երբ հայրի մեջ նայում եմ, ինձ թվում է, որ ուրիշ մարդ է,
Բայց մենա ես շատ եմ սիրում աչքերի գույնը։ Քրիստինա, հետաքրի է նաև մասնագիտական առումով, երբ նշեցիր, որ ամեն դեպքում հիմա քո նպատակները այս ոլորտի հետ են կապված, միշտ չէ, որ կարող ես նկարահանվել Գևորգի հետ։ Ինչ-որ պահի ակնկալում եք, որ ձեր ճանապարհները պետք է մասնագիտական առումով բաժանվեն, որովհետև դուք չեք կարող բոլոր սերիալներում զույգ խաղալ։ Այսինքն չի կարող զույգը մի սերիալից տեղափոխվել հաջորդ սերիալ։ Բնականաբար մենք չենք կարող, ոնց որ ասացիք, տեղափոխվել մի սերիալից մյուս սերիալ զույգի կարգավիճակով։ Եթե դենց ինչ-որ առաջարկներ լինեն, ինձ թվում է մենք կխոսենք, ոնց ասեցի, որ մենք միշտ նստում, խոսում, քննարկում ենք։ Եթե հարկ համարենք, որ կարող ենք նաև դենց փորձել, այսինքն կարող է լինել դենց որ մի նախագծում, որ ոչ թե որպես զույգ, այ ուղղակի լինենք մի նախագծում։ Երբ օրինակ հիմա միասին եք խաղում գրկախառնության տեսարաններ, այսպես ավելի սիրային տեսարաններ, դա մի բան է։ Գևորգը հանդուրժողական է, որ կարող է այլ դերասանների հետ էլ նման տեսարաններ ունենաս։ Ինձ թվում է այստեղ արդեն Գևորգը ավելի խանդոտ է, բայց դե էլի քանի որ ես դերասանուհի չեմ ու իմ ոլորտը սկսել եմ հենց Գևորգի հետ, Գևորգին էլ հասկանալ կարելի է, եւ եթե ես էլ լինեի տղա, ինձ թվում է ես էլ չէի հանդուրժի եւ ինձ համար դժվար կլիներ։ Բայց էլի ամեն ինչը հիմնվում է մեր խոսալու եւ ընդհանուր եզրեր գտնելու մեջ։ Դու քո կենսակերպի մեջ, հա, ինքնուրույնության կարողացել ես հասնել, օրինակ ֆինանսական անկախության առումով, որովհետեւ ամեն դեպքում տևական ժամանակ է աշխատում ես, քո կյանքում որոշումներ կայացնելու առումով, թե դրանք մեծապես փոխկապակցված են հենց Գևորգի կամ Մայրիկի հետ։ Որոշումներ կայացնելու ես ինքս եմ որոշումներ կայացնում, բայց ես միշտ իմ որոշումներով կիսվում եմ։ Երբ Գևորգը չկար իմ կյանքում, ես կիսվում եմ Մայրիկիս հետ, չեմ մտածում սա ասեմ, թե չասեմ, ինքը ինձ միշտ օգնում է, միշտ իմ կողմից է։ Ես ինքնագլուխ ոչինչ չեմ արել։ Ու հիմա էլ Գևորգն է։ Մեր ինչ-որ միտք է գարիս, ասում եմ, Գև, որոշել եմ սենց անել, ասում եմ, հա, կարելի է, ես քեզ կօգնեմ։ Մայրիկի հետ ընկերուհիներ եք փաստորեն։ Այո։ Սենների բախում չեք ունենում։ Չէ, մենք երբեք չենք ունեցել։ Եվ ես իմ կյանքը ուղղակի առանց իրա չեմ պատկերացնում, երբ ես տեսնում եմ, թե ինքը ինչքան է ինձ այդ մայրական սերը փոխանցում, ես միշտ մտածում եմ, ես էլ կարամ տենց մայր լինել։ Գոնե մի 5% եւ տենց սեր ու ջերմություն ես ստանում եմ իմ տատից ու պապից։ Ընտանիքը ինձ համար լրիվ ուրիշ է։ Աղջիկները հաճախ փորձում են նաև նմանվել մայրիկներին, այ հետաքրքիր է, դու փորձում ես մամային նմանվես, նաև արտակնապես, քո տեսօրինակ թի օրինակը բերեցիր, որ ուզում էիր իր նման լինել, իսկ առհասարակ հակու կապով, ոճով փորձում ես մայրիկին նման լինել։ Մենք անգամ ոճային ենք իրար նման, նմանվել, հա, այդ փոքրուց ասում եմ մամայցանամ քո նման լինել, ու հիմա էլ մտածում եմ ես սրել տարիների ընթացքում սենց տենց կլինեմ։ Հագուստի հարցում, ոճի հարցում ինքդ քեզ համար սահմանափակումներ ունես, թե ազատ ես հագուստի ընտրության հարցում։ Ես միշտ ունեցել եմ սահման, որը չեմ անցնում։ Ես շատ բաց հագուստներից խուսափում եմ եւ ես սիրում եմ նայել ոնց են գրում ուրիշ աղջիկները, բայց ինքս չեմ գրի։ Եվ դեն շատ հագուստներ կան, որը ես նայում եմ ու մտածում եմ, ինչ սիրուն է նայվում ուրիշի վրա, բայց ինքս չի հագնի։ Շատ լավ, ու հիմա անցնենք հաղորդման երկրորդ փուլին, ես քեզ տամ բլից հարցեր ու այստեղ արդեն քո հագուստների գնումների հետ կապված բացահայտումները կանենք։ Շատ լավ։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Պայուսակ։ Ինչ հարշեր։ Դա Louis Vuitton-ից էր, այնց ես չեմ սիրում արժեքներից ճիշտ ասած խոսել։ Դե արդեն այսքան ասել ես, շարունակի։ Մոտ 100 000 ռուբլի։ Դա քո վաստակած գումարը չէր։ Կես-կես։ Չէ, ես ինքս այդքան դեռ չեմ վաստակել։ Որն է եղել ամենաեժան գնումդ։ Սովորական տոպ մի 1000 դրամ երևի։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումդ։ Ես աբսուրդ գնումներ չունեմ, որովհետև ես միշտ որ գնում եմ ինչ որ շատ գնելու, ես մտածում եմ ինչի հետ կարամ համատեղեմ, դրա համար չեմ կարող ասել։ Միսկեստը մի քանի անգամ հագնում ես։ Հա։ Ես նենց եմ, որ եթե զգեստը շատ սիրեմ, ես կարող եմ միշտ նույն բանը հագնել։ Եվ ինձ վրա միշտ խոսում են, ասում են, այդքան շոր ունես, ինչի ես էլ միշտ նույնի մեջ, բայց եթե շատ սիրեմ, անդադ կհագնեմ։ Գնումներդ խանդ վերադարձնում ես։ Չեմ վերադարձնում։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Չէ, ինձ համար կարևոր չէ, ինձ համար կարևորը սիրուն լինի։ Իսկ թե բրենդը, թե ոչ, կ
կապչուն։ Որն է քո սիրելի բրենդը։ Դե, քանի որ պայուսակը Louis Vuitton-ից էր, երևի Louis։ Ամսական որքան գումար ես ծախսում հագուստի համար։ Առհասարակ ես իմ հագուստները չեմ գնում, այլ կարում եմ, կտորով կարելով, տենց քիչ չի նստում։ Ասեմ։ Ասա։ Չասեմ էլի։ Ասա։ 300-ից ավել։ 200-300-ից ավել։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ նախընտրում ես կարել եւ ոչ թե գնել։ Ես իմ պատկերացումներով ունեմ մի զգեստ, օրինակ, բայց ես չեմ կարողանում դա գտնել խանութներում եւ ինձ համար ավելի հեշտ է ես կարեմ դա։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Շատ կարճ, բաց։ Տղամարդու հագուստի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Կոշիկները։ Ու հիմա կարող ենք հաշվել քոլուքի արժեքը։ Մարզակոշիկները մի 4-5000 ռուբլի, դա բաց մի 5-6, վերխնել մի տատանվումա 6-7000 ռուբլի։ Շատ լավ, ու նշեցիր, որ Ռուսաստանում մոտ 100,000 ռուբլի արժողությամբ գնում ես արել, եթե դա վերածենք դրամի, խոսքը մոտ 700,000 դրամի մասին է։ Ու նշեցիր նաև, որ գումարի կեսը ինքդ էիր վաստակել։ Ռուսաստանում ինչպես էիր գումար վաստակում։ Մենք Մոսկվայում ունենք խանութներ հագուստի հետ կապված, հագուստի խանութներ, եւ ես այնտեղ որպես մենեջեր եի աշխատում եւ վաստակում եմ իմ գումարը։ Քո Մոսկվայում ապրելու տարիները համընկել են մինչև քո 16 տարեկանին, այսինքն շատ ավելի վաղ տարիքից է սկսել աշխատել։ Հենց դա եղել է վերջի տարին, 16, որովհետև ես միշտ ցգտել եմ աշխատել, ինքնուրույն լինել, բայց դա ինձ ամեն ինչով ապահովել են, ես չեմ ունեցել այդ կարիք ուղղակի ինքնուրույն դառնալու համար։ Եվ տենց դրա համար մամաս ասաց, թե որ ուզում ես աշխատես, ուրեմն մեզ մոտ։ Երբ արդեն տեղափոխվեցիք Հայաստան, ձեր բիզնեսը եւս տեղափոխել եք Հայաստան, թե բիզնեսը Մոսկվայում շարունակում է գործել, Հայաստանում ոչ։ Բիզնեսը գործում է Մոսկվայում, բայց կարող է եւ տեղափոխեք Հայաստան։ Շատ լավ, ու հիմա անցնելու ենք հաղորդման երրորդ փուլին, բայց մինչև այդ մեր գործընկեր Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնի կողմից քեզ նվեր քարտ ունեմ, կարող ես օգտվել էսթետիկ կամ խնամքի որևէ պրոցեդուրայից։ Շնորհակալ եմ շատ։ Չէ, մեր այսօրվա ռեպորտաժը հյուրանոցային համալիրի որևէ սենյակից չէ։ Ես նորից Art Cosmet-ում եմ, իսկ սա Art Cosmet-ի հիվանդասենյակն է, որտեղ պացիենտները հետվիրահատական շրջանը կարող են վերածել փոքրիկ հանգստի։ Art Cosmet-ի տնօրեն բժիշկ Արթուր Սարգսյանի հետ այսօր խոսելու ենք լիպոֆիլինգի մասին։ Լիպոֆիլինգն ինձ մինչև այս օգտագործված տերմիններից ամենաանծանոթն էր, ենթադրում եմ, որ կլինեն ինձպես մարդիկ, ովքեր տեղյակ չեն, թե ինչ այն իրենից ներկայացնում։ Լիպոֆիլինգը դա մարմնի սեփական ճարպաբջանքի տեղափոխումն է, մարմնի այն հատված, որտեղ որ կարիք կա ծավալի լրացման։ Այսինքն լիպոֆիլինգով մենք կարողանում ենք շտկել ճակատի, քիչ շրթունքային ծալքի, շուրթերի ծավալը, այտերի ծավալը, դեմքի այն հատվածներում, որտեղ կա ծավալի պակաս։ Եվ նաև կատարվում է մարմնի այլ հատվածներում՝ կրծքերի մեծացման, հետույքի մեծացման, սրունքների ծռության շտկման, այսինքն սրունքների միջային հատվածները, երբ որ այսպես օվալաձև փոս է լինում, մենք կարող ենք սիմետրիկությամբ շտկել եւ ուղղել։ Տենդենսը շատացել է ձեռքերի հատվածում, այսինքն դաստակներին, երբ որ մենք կատարում ենք լիպոֆիլինգ, մաշկի ճմրտվածությունը վերացնելու համար, անոթային ցանցը, երբ որ շատ է արտահայտված, մենք կարող ենք սեփական ճարպի միջոցով ստեղծել ծածկողականություն։ Այս դեպքում, երբ օգտագործվում է մարդու սեփական ճարպը, նպաստում է մարմնի կորեկցիային նաև նիհարելու տեսանկյունից։ Դա կախված է զոնաներից, այսինքն եթե օգտագործում ենք քիչ ճարպի ծավալ շտկելու դեմքի հետ կապված որոշակի կնճիրներ, բնականաբար ոչ մի տարբերություն չի լինի, բայց եթե կատարվում է լուրջ փոփոխություններ եւ զուգակցվում է կրծքերի մեծացում, հետույքին գծում, ազրերի դրսային հատվածների կոնտուրին, ապա այդ դեպքում պետք է շատ ճարպ մենք վերցնենք այն հատվածներից, որտեղ ավել ցուկային է, եւ օգտագործենք այն հատվածներում, որտեղ պետք է։ Բնականաբար մարմնի ամբողջական կերպարանափոխում միջև կարող ենք ստանալ։ Կիպոֆիլինգի դեպքում բոլոր նշված պրոցեդուրաներին մենք ունենք այլ ընտրանք, հա, օրինակ շուրթերի ծավալի մեծացման համար մենք սովորենք ֆիլերի ներարկմանը, շատ դեպքերում հիմա արդեն դիմում են մարդու արյան պլազմայի միջոցով ներարկմանը, ու հիմա արդեն մրցապայքարի մեջ է մտել մարդու ճարպը։ Որն է այս մեթոդներից առավել արդյունավետ։ Առավել արդյունավետ է միանշանակ լիպոֆիլինգը, բայց պրակտիկորեն ֆիլերը
Գերազանցում է իր ունակություններով, քանի որ այն պատրաստ է, այն չի պահանջում համատաբար երկար վերականգնողական շրջան, իսկ լիպոֆիլինգը համատաբար տրավմատիկ է։ Մեծ ծավալները կատարվում են ընդհանուր անզգայացումով, այսինքն մեկ օր պացիենտը կամ երկու օր պետք է հիվանդասենյակում մնա և լինի բժշկի հսկողության տակ և հետագա վիրակապություններ, այսինքն երկարում է հետվիրահատական շրջանը։ Նաև այստեղ նրբություն կա, որ ցանկացած տեղից որտեղից որ վերցնում ենք ճարպը, պետք է 2 ամիս կրեն կորսետ ֆիքսող, եւ որտեղ որ տեղափոխվում է ճարպը, նույնպես այդտեղ պետք է կրեն բանտաժ կամ կորսետ կամ գոտի։ Իսկ եթե օրինակ համաձայն տանում են կրծքերի մեծացման հետ իմպլանտի միջոցով, այս դեպքում էլ հա պրոցեդուրան տրավմատիկ է, մարդը մի քանի օր անցկացնում է հիվանդանոցում, ի՞նչ տարբերություններ կան մարդակնտրի լիպոֆիլինգը թե իմպլանտի միջոցով մեծացումը։ Եթե կա մաշկի էլաստիկության անկում, լիպոֆիլինգը էֆեկտիվ չէ, այսինքն կախված կրծքերի դեպքում այդ վիրահատության միջոցով արդյունք չենք կարող ստանալ, այդ դեպքում կատարում ենք իմպլանտի միջոցով կամ նաև իմպլանտ պլյուս մաշկի հեռացումով։ Իմպլանտի կարելի ասել ճակերտների մեջ ասված բացասական կողմից բոլորս գիտենք, որ դա օրգանիկ նյութ չէ, բայց օրգանիզմին վնասակար էլ չէ, իսկ սա մեր սեփական հյուսվածքն է, որը տեղափոխում ենք այլ հատված ստանալով էսթետիկ տեսք։ Այս դեպքում հետագայում վերադարձ նախկին տեսքին հնարավոր է թե ոչ։ Որոշակի ժամանակ հետո ծավալը կարող է փոքրանալ, քանի որ լիպոֆիլինգի ժամանակ ճարպը անցնում է հերթական մշակումներ, մշակումների ժամանակ ճարպաբջիջներից մի մասը հնարավոր է վնասվել, որը ժամանակի ընթացքում չեզոքանում է եւ օրգանիզմից դուրս են գալիս։ Դա մոտավորապես 30-40% կարող է լինել, այսինքն դեպքեր կան, երբ որ այդ նույն պրոցեդուրան կրկնվում է 1.5 տարի հետո, բայց հաշվի առնելով մարմնի եւ օրգանիզմի առանձնահատկությունները, ճարպաբջիջները կարող են եւ ավելի քիչ վնասվել եւ ավելի երկար պահպանվել։ Մնացած պահպանված ճարպաբջիջները բնականաբար կպահպանվեն ամբողջ կյանքի համար։ Արդյոք եթե չունեն այդ մաշկային կախվածությունը, որը հակացուցում էր, ցանկացած մարդ կարող է դիմել լիպոֆիլինգին։ Մենք պետք է հաշվի առնենք, թե որտեղից ենք վերցնելու այդ ճարպաբջիջը։ Դա պացիենտը, եթե չունենա այդ ծավալի ճարպ, մենք չենք կարող իրագործել այդ վիրահատությունը։ Իսկ օրինակ շրթունքների դեպքում լիպոֆիլինգի պարագայում փոփոխությունն ավելի երկար է մնում, թե ոչ։ Համատական կարգով ավելի երկար է պահպանվում, բայց իմ անձնական փորձից եւ իմ անձնական կարծիքն է, որ ես շուրթերը չեմ սիրում կատարել ճարպի միջոցով մեծացում, քանի որ ֆիլերի միջոցով նախ ավելի հարմար է ֆորմաներ ստանալու համար, էլ ավելի հարմար է։ Դեմքի վրա կան հատվածներ, որտեղ լիպոֆիլինգի գործածությունը շատ ավելի արդյունավետ է։ Կարող են կատարել աչքերի տակի փոսության շտկման համար, կարող են կատարել այտերի ընկծման համար, կարող են կատարել այտաթշային հատվածի փոսությունների համար, երբեմն այս հատվածում տարիների ընթացքում ճարպի զանգվածը կորում է եւ կարիք է լինում վերականգնել։ Ինչ արժե այս պրոցեդուրան։ Արժեքը սկսվում է 150,000 դրամից մինչև 1,000,000 եւ ավել։ Շնորհակալ եմ ինֆորմացիայի համար։ Ձեզ ներ շնորհակալ եմ։ Հիմա արդեն սկսում ենք երրորդ փուլը, ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Այստեղ ինձ վերնասկեսն է դուր գալիս, ինձ դուր է գալիս սև, սևավորված։ Ես գիտեմ ինքը ով է։ Ասեմ ավելին, մենք սա միասին ենք գնել, ինձ դուր է գալիս։ Գև, շատ սիրուն է։ Չնայած ես ուրիշ գույնել էի տեսել, կարծեմ սպիտակներ, սպիտակներ։ Ես ին համոզում եմ, որ ինքը սպիտակը վերցներ, բայց ասեց չէ։ Առհասարակ քո խորհուրդները լսում է, թե ոչ մի։ Առհասարակ լսում եմ, բայց իրան սա շատ էր դուր եկել եւ ինքը որոշեց այս անգամ իմ խորհուրդը չլսել։ Այստեղ պիջակը ինձ դուր է գալիս, բայց ես երևի ավելի էլեգանտ վաճով կհագնվեի, կհագնեի կաբլուկներ, բայց ընդհանուր վատ չի նայվում։ Ինձ դուր է գալիս գույնային համատեղությունը շորի մեջ։ Ես սիրում եմ, երբ շորի մեջ լինում է մի գույնի տարբեր երանգներ, բաց եւ մուգ։ Ինձ դուր է գալիս, շատ էլեգանտ է կաբլուկի։ Սա շատ հասարակ, սիրուն համատեղությունն է, որ պրիդրացնյակ չմու։
Ոչ, ես գիտեմ ինքը ով է, մեր Դիանան է։ Ես իր լուքերը շատ եմ սիրում, որովհետև ինքը շատ վառ գույները հագնում եւ համատեղում է այն, ինչը ես երևիտե չէի կարա համատեղե եւ անգամ այստեղ արանջվին ու կանանչը շատ յարկիս ինձ շատ է դուր գալիս։ Ու ինքը միշտ մատանիներն էլ է համատեղում գույնային։ Սա ավելի սպորտային է։ Ես ավելի կլասիկի սիրահար եմ, սենց մի քիչ, իսկ ես չէի հագնի, բայց դա քրքիր է։ Ես սենց չէի հագնի։ Անկեղծ, բայց այստեղ ինձ շատ է դուր գալիս տոպը, ես անգամ սենց կարել եմ ինձ համար, բայց երևի կհագնեի ինչ-որ սև տապատի հետ, ոչ շուբայի հետ, սա չտացա լիներ։ Այստեղ եմ ես ճանաչել ինքը ով է։ Եմ ասեմ, որ այս համատեղությունները այս դուր գալիս, ու ինչն է շատ դուր գալիս, այստեղ ռեզինկա կա, որը որ գույնային էլի կարմիր ու սպիտակ է աշարերի հետ։ Ես կհագնեի ինձ թվում է ասենց։ Սա այն շատ սովորական, ինչ որ արտասովոր, աչք ծակող ոչինչ չկա։ Ինձ հարա դուր գալիս։ Այսա հենց այն բացն է, որ ինձ ուրիշի վրա կարող է դուր գալ, բայց ես ինքս չեմ հագնի, բայց շատ էֆեկտն է նայվում, բայց ինքս չէ, չեմ գրի։ Այս սենց կոշիկներ շատ եմ սիրում, չնայած որ ինքն էլ սուրություն ունի, բայց սենց մի տեսակ զոլուշկայի կոշիկի էֆեկտ է տալիս, կոշիկները դուր են գալիս։ Այս չափսից գեստեր այդքան էլ չեմ սիրում, ծնկից ներքև գոնե սենց, բայց նիաժնի օբրազա շատ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ ու հիմա անցնում ենք հաղորդման վերջին փուլին, դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենավաճային մարդկանց քո կարծիքով։ Կարծեմ Նազենի Հովանիսյանին, ինքը շատ ասես կանացի կերպար է ինձ համար, կարծեմ նաև Արամ Պետրին, ինձ իր լուքերը բեմական շատ է դուր գալիս, շատ տարբերվող են, ինչ-որ եվրոպական ստիլ կա, եւ Ավետին Բարսեկյան, իր լուքերը ինձ համար գիտեք, ոնց որ գրքերը, որ կարդում ես, ինչ որ ինձ հերոս է, որ նկարագրում են, ինձ թվում է, որ ոնց որ ինքը ասես ինչ որ գրքի հերոսի կերպար լինի լուքերով հանդերձ։ Չգիտեմ, իմը տենց է ինքը տպավորված։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ անմիջական զրույցի համար։ Ես էլ քեզ եմ շատ շնորհակալ։ Դե ինչ, հետևեք Look & Face-ին, մի մոռացեք բաժանորդագրվել YouTube-ի մալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։